Փոքր ու միջին ձեռնարկատիրության համար պիտի իջացնենք հարկերը, այս վերջին Որոշ չափով ծանոթ եք։ Այս վերջին փոփոխությունները 25 թվականի հունվարի 1-ից դες մի քիչ նեղում է, էլի, հարկային բեռը։ Մենք դա պիտի վերականգնենք, հին, ասենց ասած, ստատուս քո վերականգնենք, մինչև մեր նոր ծրագիրը շրջանառության հարկը կվերացնենք, 5%-անից փոքր հարկ կդնենք, որ ու մեր նպատակը, որ փոքր ու միջինը հանգիստ աշխատի ու մոտիվացիա ունենա մեծանալու։ Ով ուզում է մեծանա, ով չի ուզում, այդքան էլ բավարարվում է, ինքը իր փոքր հարկային բեռով, պակաս վարչարարությամբ հանգիստ աշխատի։ Մեր նպատակը ուղղակի սենց ճիշտ համակարգ դնելն է։ Փոքրին պետք է փայփայես, որ մեծանա։ Դե մարդ կա, ասում է, вообще չենք։ Չէ, դե, նայեք, դե, հիմա դուք իմաստուն մարդ եք, առանց հարկ վճարելու ոչ մի բան չի լինի։ Չէ, դե ոնց Ամեն մեկը 50 տարի աշխատում եք, 8 տարի, ոնց կարող։ Ամեն մեկը իր եկամուտի գյուրա, ոնց որ թե պետք է այդ հարկը տա։ Քիչը քիչ, շատը շատ։ Մենք մի հատ շատ փիլիսոփայական մի հատ նախադասություն ենք, որ գրել ենք, որ պետք է արդարությունը վերականգնենք ոնց հարկման բանով։ Քիչ եկամուտը քիչ հարկ պիտի տա, շատ եկամուտ ունեցողը շատ հարկ։ Այսինքն այդ պրոգրեսիվությունը պիտի վերականգնենք։ Հիմա բոլորը համահարթ տոկոսադրույքով համաչափ հարկ են տալիս։ Մենք սա ենք ուզում դնենք ամեն ինչի հիմքում, բայց ամենակարևորը փոքր ու միջինը պետք է այն երեխայի նման փայփայես, շոյես, որ մեծանա, հետո կդառնա լուրջ հարկ վճարող։ Այն ժամանակ պետության հետ արդեն ավելի լուրջ փոխհարաբերությունների մեջ կմտնենք։ Մեր ընդհանուր հարկման համակարգի փիլիսոփայությունը սա է։